Հայ ամբողջ Հայաստանում այդպես ինչպես մենք ասենք ապրելու եք այնպես։ Դա ասում է թուրքը, հայ տղամարդ, լսում ես, դա ասում է թուրքը, սյունեցի։ Իսկ դու այսօր չես զարթնում, իսկ դու այսօր դեռ քնած ես, իսկ այդքան գոռում ճվում ենք, ժողովուրդ վերջապես հասկացեք։ Հիմա ասելու ես բացի գորգռալուց, էլ ինչ ես առաջարկում։ Կարող ենք կա ելքը։ Հիմա այս պահի դրությամբ հապքնորից հայտա ներկայացրել, որ զինավարժություն եմ ուզում անեմ։ Թույլ տվեք թողեց զինավարժություն անի, Պարսկաստանի հետ նստեք համագործակցեն, Սյունիքի հանձնումը նաև Պարսկաստանի շահերից չի բխում։ Իմ թշնամու թշնամին, իմ բարեկամնա, հասկացեք վերջապես, ռուսը ձեր թշնամի ինչի ներկա պահին, իրա շահերը համընկնում են Կովկասում, Հայաստանը կորցնել, Հայաստանի դիրքը կորցնել չի ուզում։ Չեք հասկանում, որ Եվրոդիտորտն ու Եվրոպան ձեր երեխաների անվտանգությունը չեն ապահովելու։ Հասկացեք վերջապես, Սյունիքը ոտքի տակ գնում է անտերանոցեր, այդ ինչ էր այդ Սյունիքի վիճակը։ Հիմա ինչ է կատարվում։